եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեր կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, այդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Դու Դու Մի րոպե։ Դու մի րոպե։ Արա մի րոպե, հանգստացեք։ Ուրեմն արձանագրեք, եթե աղջիկը միայնակ մտնում է փաբ, բայց նա հղի է, ուրեմն մուտքը զույգերով կանոնը խախտված չէ։ Եղավ, այս թեմա փակվեց, անցանք առաջ։ Հələ մի րոպե։ Այդ ամեն ինչը մենք հասկացանք, մնում է այն աղվանիկներին բացատրեք։ Այդքան տղա ես, գնա դու բացատրի։ Անցանք բուն ժողովին։ Մի րոպե, ես էլի բողոք ունեմ։ Ինչի եմ ես ամեն անգամ այս փաբի սպրոցները տանում տունը լվանում ու էլի հետ բերում, հա? Ինչի՞։ Ալեք ջան, նախ մեր փաբը սպրոցներ չունի։ Էդի Ագնեսի տան սպրոցներն են։ Իսկ ինչի ես տանում լվանում, որովհետև կես միլիոն փող ես պարտք։ Լավ է, Ագնեսի շորերը չեք սաղեցնում վրես։ Վերջ, անցանք ժողովին։ Մի րոպե, ես կրկին բողոք ունեմ։ Լավ էլի, հերիք ա։ Բայց ինչի եք ամեն անգամ վրան տանում, մաս եմ, չէ, ուզում եմ արտահայտվեմ, այ քեզի բան ա, Ասա, Ալեք։ Այսօր վաղ առավոտվանից ես իմ ներսում, ավրիչից իմ ստամոքսում զգացել եմ որոշակի գրգռվածություն։ Ուստի նախապես ես բոլորիցս ներողություն եմ խնդրում։ Մենք այդ ամենը հաշվի ենք առել, այդ իսկ պատճառով դու այսօր դուրսն ես լինելու։ Երեխեք ջան, այսօր մեզ մոտ ստենդափ է լինելու։ Վախ, Ռուսլան Բելին ա խզարելու։ Դեմիր, Ռուսլանը չի Բելին խզարել, էդի Հայկն ա Բելին խզարել։ Որ դու ասա մի քիչ պատմություն կարդացեք, մի քիչ հայոց լեզու սովորեք, մի քիչ տառերը սովորեք։ Հայ, փեմ, քիմ, քա, զա։ Ես կարող եմ հիմա դուրս գալ։ Երեխեք ջան, ուրեմն ուշադիր եք լինում, սառը դեմքով չեք մատուցում և ծիծաղում եք մեր ստենդափերի հումորների վրա։ Իսկ եթե ծիծաղալու չի։ Իսկ եթե ծիծաղալու չի, հիշում եք ձեր աշխատավարձի չափը և ծիծաղից մեռնում եք։ Կներեք, իսկ ո՞վ ա գալու։ Ո՞վ ա։ Ո՞վ ա գալու։ Ո՞վ ա։ Ո՞վ ա գալու։ Ո՞վ ա, ո՞վ ա գալու։ Ո՞վ ա։ Ագնեսիկ, երեկ քանիսին ես եկել տուն։ Կյանքս 11-ին եկել եմ տուն, հոգնած, մեռած քնել եմ։ Էդ ի՞նչ էիք անում, որ տենց հոգնած եկե պարկե քնել ես։ Ֆոտոսեսիա, ինչ պիտի անենք մեր գործերի համար։ Տեսա ձեր ֆոտոսեսիան։ Էդի ֆոտոսեսիա չէր, էդի գրկասեսիա էր։ Էդ ի՞նչ ձև էր գրկե էդ գյադուն։ Իսկի մորս սարքած թփից տոլման տես միսը չի գրկում, ոնց որ դու էր էդ գյադուն գրկե։ Որովհետև մամա տոլմա սարքել չգիտի։ Աղջիս, պապայիս հետ թաքուն գրկում ես։ Պապա։ Հələ էդ խնձորը դի գլխիդ ու կայնիդ է։ Արա դի եկա, հորս տայ մարդ ես։ Լսի, Ագնեսիկ, այդ մարկը դուրս չի գալի։ Ոյ, նորմալ ա, մնում էր մարկը քո դուրը գար։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ինստագրամում Հենրիկ Մխիթարյանի նկարներից բացի ինչ-որ մեկի նկարը լայքել ես, հորս կխփեմ։ Լավ, ջոնիկ, հələ հանգստացի։ Ձեն չեմ հանում, գիտես էլեկտրական ավտո է։ Ոնց ասել ես, տենց էլ անում եմ։ Նենց մի արա, որ գամ հասնեմ Ամերիկա, քեզ պատժեմ։ Բա ես էլ էդ եմ ուզում։ Բա արի պատժի մի հատ ինձ։ Ախ, ախ, ախ։ Դե ուրեմն քեզ նորմալ պահի։ Ու խանդի տեսարաններ մի սարքի։ Բա ի՞նչ տեսարան ես ուզում։ Ասենք գովազդի տեսարան։ Օրինակ, Աթենք մսամթերքի ֆիրմայի սննդարար սարդելկաները շատ համեղ են լինում, թե խորոված և թե խաշած վիճակում։ Հասկացա՞ր։ Ա, Ա, thank you։ Մարկ ջան, նկարներս 10-րդ անգամ ես լայքում։ Հերիք ա, հասկացա։ Ինչի՞։ Կարող ա քո կյանքում ինչ-որ մեկը կա, մտածում ես կխանդի։ Քո ինչ գործ։ Ես քեզ օրինակ հարցնում եմ, ինչ էիր անում Ագնեսի հետ երեկ Կարապի լճում ժամը 8:20-ին։ Փաստորեն հետաքրքրված ես ինձնով։ Չէ, ուղղակի Ալեքն ա բաց բերան։ Անուշիկ, նոր հոդված էի կարդում։ Գրված էր, որ հրեշտակ ա փախել դրախտից։ Բոլորին հետաքրքրում ա երբ ես վերադառնալու։ Մարկ ջան, ես էլ նոր հոդված էի կարդում, 90-ականներից։ Այնտեղ հարցնում էին՝ դու երբ ես վերադառնալու քո ժամանակաշրջան։ Էս ինչ հին կոմպլիմենտներ ես անում։ Անուշիկ, ես որ Միացյալ Նահանգներից եմ եկել, չգիտեմ ոնց են ժամանակակից երևանյան աղջիկների սիրտը շահում, ոնց են ինչ-որ տեղ հրավիրում, ոնց են հրավիրում մի գավաթ սուրճի։ Մի րոպե։ Նույնիսկ երկու բաժակ։ Հը, ինչ կասես։ Կասեմ, որ այդ ամեն ինչը Ագնեսին հարցնես։ Oh, PUBG։ Ասա, Ալեք։ Կարող ա մոտդ ստամոքսի տեղը լինի, ստամոքսի ծավալը չի թողում։ Որովհետև հաճախորդների թողածը հետևներից ուտում ես։ Մտածում իրենք անեն, Զեյթունը պետք ա կապուտ գալիս դուք ետ չուտեի։ Ունե գույները իրար հետ բռնացրու, անճաշակ։ Բայց ինչ ես տանում։ Ավելի ճիշտ, էս ում ես տանում։ Ագնեսի։ Լավ, դու կեր, թող փորդ էլ չցավա, նորմալ սնունդ ա, ես Ագնեսի համար նորը կսարքեմ։ Բարի ապա։ Ալեք, Բարմուշ։ Սեկը թուղա։ Նայ, քանի որ այսօր ստենդապ ա, դու լինելու ես ամենագլխավոր շեֆ խոհարարը։ Ապրես, Բարմուշ, ապրես։ Բա տենում ես քո համար ինչ եմ կազմակերպել, որ ընդհանրապես մաքրության հետ կապ չունենաս, այլ գնաս խոհանոց քո համար հանգիստ, տաք, հարմարավետ նստես։ Բայց ինչի որոշեցի, որ պետք է պաշտոնս բարձրացնես։ Որովհետև այսօր ստենդապ ա, իսկ ստենդապի ժամանակ համարյա թե սնունդ չեմ պատվիրում։ Եղա։ Բարմուշ։ Սեկը թուղա։ Բարմուշ։ Գոռ։ Ասա, Վարդանյան ջան։ Ապեր, դու Մենդելեևի աղյուսակը գիտես։ 6 մատից նման։ 5 անգամ 5 ինչ ա անում։ H2SO4։ 6 անգամ 7։ H2SO3։ Նոր ասիր էդ։ Ապեր, H2SO4-ը էդ ծծմբական թթուն ա, իսկ H2SO3-ը էդ ծծմբային թթուն։ Դե դու միշտ ուժեղ ես եղել էլի աշխարհագրությունից։ Ինչպես խաշի մոտի մողքը, ուզում եմ, որ նա միշտ լինի իմ կողքը։ Գոռ։ Ասա, Վարդանյան ջան։ Դու էլ ես սրան տենում։ Ես պոետ եմ իրական, իմ աուրան դրական։ Ապեր, ես սրան լսում էլ եմ։ Սիրածս աղջիկը մի սրտի գող է, բուրավետ ծաղկի վաղորդյան ցող է։ Հոր հետ չխոսեցի, նա վաղուց հող է։ Մի խոսքով աղջիկն այստեղ մատուցող է։ Չի կարելի մտնել փաբ առանց զույգի։ Եվ առանց հայտարարագրված գույքի։ Օ, բրավո։ Հանգերը բռնեց։ Ապրես, վարպետ։ Շնորհակալություն, Մարգարիտա։ Բարև ձեզ։ Բարև։ Անգուսի քյաբաբ մաստեր կլասի Սարանի մասնաճյուղից դուք եք պատվիրել։ Քարտով ա վճարած։ Այո։ Մենք ենք պատվիրել։ Սա ինչ կենդանի, հա։ Համով։ Անուշ հանգուստ լինի։ Ագնես ջան, կանչել էիր։ Հա, Մարկ ջան, արի։ Կանչել եմ, որ էս պաղպաղակը երկուսով ուտենք։ Նայ, ինքը մի ամբողջ ա, բայց երկու կեսից ա բաղկացած։ Մարկ, իմ ասածների մասին ինչ մտածեցիր։ Դե Ագնես, դու շատ լավ մարդ ես, շատ լավ անձնավորություն, շատ գեղեցիկ աղջիկ, շուտով նաև շատ հարուստ աղջիկ։ Բայց ես չեմ կարող այսքան շուտ որոշում կայացնեմ։ Մարկ, ես գիտեմ, որ քեզ համար շատ անսովոր ա, որ դու սենց համարձակ աղջիկների չես հանդիպել ու չես պատկերացնում, ոնց կարա աղջիկը առաջինը քայլ անի։ Չէ, ես սովոր եմ համարձակ կանաց։ Օրինակ, մաման պապային ա փախցրել սպիտակ նիվով, տատին պապին սպիտակ ձիով, ապուտատը սապու պապուս սպանել ա։ Ոնց սպանել ա։ Հա, փախցնելուց պատահական գցել ա Մեշոկից ձորը։ Մարկ ջան, մի րոպե էլի։ Այսինքն դու առաջարկում ես, որ ես էլ քեզ փախցնեմ, ճիշտն ասա։ Չէ, Ագնես, մենք դեռ նոր ենք իրար ճանաչում, ինչքանով լուրջ կլինի, հիմա շատ շուտ որոշումներ կայացնենք։ Համ էլ բա Ջոնը շատ վտանգավոր ա։ Մարկ ջան, ախր դու ոնց չես հասկանում, որ մենք եթե ամուսնանանք ու գնանք Ամերիկա, Ջոնը այդ ժամանակ բանտում ա լինելու, իսկ մենք Հավայան կղզիներում, arriva։ Իսկ քանի մենք Հավայան կղզիներում չենք, իսկ Ջոնը ազատության մեջ ա, կթողես ուտեմ։ Կեր, անուշ լինի։ Մարկ, դու մեքենայով ես, չէ՞։ Չէ։ Դե ինձ կճանապարհես Ղռեր, մանիկյուրի եմ։ Այ։ Արի։ Արի ուտելով գնանք։ Եկել էի սառը պաղպաղակ ուտեի, սառը ցնցուղը լցեցին վրես։ Հիմա ի՞նչ ա ստացվում։ Եթե էս աղջիկը սրան, ուրեմն Ջոնն էլ ինձ։ Լալա։ Մի հատ բան եմ ուզում ասեմ, բայց տրամադրությունդ կընկնի։ Լսի, ես քեզ ամեն օր տեսնում եմ ու իմ տրամադրությունը ընկնում է։ Լսի, նոր ուզող ունեմ։ Աղջի, էս ձեր շենքի լիֆտ սարքողը էլ հետևիցդ չի գալիս։ Չէ, այդ լիֆտը նստեց գնաց, բայց էս մեկը շատ լավն ա։ Գիտես չէ, մինչև ականջների ծայրը սիրահարված ա ինձ։ Մտավորական ա, հա, սենց բոյով, նիհար, սենց թիկնեղ, լայն ուսերով, խրոխտ։ Փողին էլ փող չի ասում։ Բա ի՞նչ ա ասում։ Ասում ա գումար։ Կես ժամ, Ալլա։ Ի՞նչ է կես ժամ։ Ձեր հարաբերությունները տևելու ա ընդամենը 30 րոպե, որը, ի դեպ, լինելու ա քո կյանքի միակ երկար հարաբերությունը։ Ասում էի, չէ, որ տրամադրությունդ կընկնի։ Բացարձակ։ Ահա ծաղիկ եմ բերել ես քեզ։ Կոտրված է այն իմ սրտի պես։ Քո պես անուշ է այն բուրում ալը։ Քո սիրուց ես դարձել եմ կարաբալը։ Ինչ ես եկել օդ ու բանջող։ Նույնիսկ քո մուննաթը իմ սրտին դեղ ա։ Ներեցեք, չէի կասի, զուգարանը որտեղ ա։ Չէ, 15 րոպե։ Ապեր, դոլարի գույնը։ Ճիշտ է։ Մեքենայի ավտոմատ փոխանցման տուփը։ Ճիշտ է։ Ծռվող ձողիկը։ Ճիշտ է։ Բանկոմատը։ Ճիշտ է։ Հիշեցի, ապեր։ Գունավոր հեռուստացույցը։ Ապրես, ճիշտ է։ Всё, մնաց 2 կիլո միս վերցնենք ու գնանք Սևան հանգստանալու։ Բարով ձեզ։ Հոպ, ապեր, հոպ։ Մենք էլ ստեղ նենց մոթելի ժայլուզ ենք, հա։ Բացիր մտար։ Լավ կատակ էր, տղեկ ջան։ Ես ստենդափերն եմ, որ պետք է ելույթ ունենամ։ Չի կարելի, ապեր, մուտքը զույգերով է։ Տղեկ, ձեռ եք առնում, պետք է մտնեմ սաունդ չեկի։ Ապեր, չես կարող տանը սաունդ չեք անես, նոր գաս։ Չի կարելի։ Ախպեր, գիժ եք դուք։ Հա, ապեր, կասկածող ենք ման գալիս։ Անուշիկ։ Ինչ, Մարկ, էլի ուզում ես հին ստատուսները ասես։ Ուզում եմ հանդիպենք, իրար ճանաչենք, քայլենք, ոնց ասում են, հետս քայլես, միշտ կփայլես։ Մարկ, ես քեզ անկեղծ չեմ հասկանում։ Համ Ագնեսի հետ ես ընկերություն անում, համ էլ ինձ հրավիրում ես քայլելու։ Չէ, տենց չի։ Լավ, չես ուզում քայլենք, հրավիրում եմ նստելու։ Ստենդափի ժամանակ կողքս կնստես։ Ոնց տեսնում ես, ես աշխատանքի եմ։ Ավելի լավ կլինի, որ դու Ագնեսի կողքին նստես։ Ագնեսը ստեղ չի, նոր ճանապարհեցի մանիկյուրի։ Համ ասում ես, տենց չի, համ Ագնեսին ճանապարհում ես մանիկյուրի։ Կներես, բայց ես աշխատում եմ։ Ախր ոնց բացատրեմ, որ այս ամեն ինչը բեմադրված է։ Ախր ես քեզ եմ հավանում։ Հա, ես էլ եմ սիրում այդ տղուն, խնդալու բաներ ասում։ Ձեր հետ եղել է, որ սառնարանի դուռը բացեք, սենց երկար նայեք սառնարանի մեջ, չիմանաք ինչ վերցնեք, տես մի քանի րոպե նայեք, հետո փակեք սառնարանը, գնաք քնեք։ Չէ, չի եղել, ապեր, որովհետև մենք մինչև առևտուրը անում ենք, հասցնում ենք սառնարանին, ճանապարհին կեսը ուտում ենք։ Այսի խնդալու էր, այս հենց հումորներ արա, որ հավատանք ստենդափերս։ Ասա խիամ ձեզի համոզում, որ ես ստենդափեր եմ, չեք թողում չեմ մտնի։ Դուք եք եթե ձեր տնօրինությանը ինչ պատասխան ուզեք կտաք։ Ես գնացի։ Մի րոպե, ապեր, չի կարելի։ Ինչի՞։ Գնալն էլ ա զույգերով։ Ախպեր, դուք գիժ եք։ Ձիգ հասկանում։ Հա, ապեր, գիժ ենք։ Ինչպես դարբնի հզոր մուրճը, հոգնածությունս կոտրեց այս թարմ սուրճը։ Անուշ, մի հատ թուն բան տու խմեմ։ Ալեք։ Լա լա լալեք։ Հես ինչ ես սենց անմխիթար դեմքով։ Ոնց որ չլվացված ջազվել լինես։ Հեսա մի քիչ հետո կասեմ, որ չլվացված ջազվեն էդ դու ես։ Նախ ասեմ, որ Ագնեսը մարկին։ Ագնեսը մարկին ինչ։ Չլվացված ջազվեն դու ես։ Հա։ Հեսա մի հատ լավաշ տամ տակը մաքրի։ Գնամ տեմ մեր ստենդափեր ինձ եղավ։ Ժողովուրդ արդեն հավաքվել են։ Հələ ստեցու եմ։ Ձեզ մի հարց ունեմ տղավարի։ Ալան պինդ աղջիկ ա, թե արդեն գնացել ա վարի։ Ոնց պատասխանեմ հարցին այս տավարի։ Ես ես պահեմ քյալավարի։ Ստենդափ կա այսօր, մնա նայի, Ալային վերջում, ճանապարհի։ Ագնես ջան, այ տենց տալս էլ, քո պես սիրուն կիրթ աղջիկ։ Ամուսնացավ դրա հետ, գնաց այդ Ամերիկաները, Բուենոս Այրես, ու պարզվեց, որ այդ տղան ընդհանրապես հարուստ չի, ոչ տուն ունի, ոչ տեղ ունի, մի հատ կատու ունի, ու տենց դժբախտ ապրում է։ Վայ, Ջոնս ա զանգում, մի հատ կվերցնես խոսամ, որ խնդրեմ։ Buenos noches, Agnesito։ Buenos Aires, կյանքս։ Էդ ի՞նչ ես անում։ Եկել եմ սալոն։ Էդ ո՞ւմ համար ես սիրուն անում։ կյանքս լավ էլի։ Ես արդեն շատ երկար ժամանակ ա քո հետ առանց ֆիլտրի խոսում եմ։ Բա ես սիրունանալու կարիք ունեմ։ Ուղղակի այսօր Բարմուշը փաբում ստենդափ ա կազմակերպել, ես էլ ասեցի մի քիչ սիրունանամ էլի։ Լսի, ներս չանես, ես մարդ ուղարկեմ, որ սաղորա քեզի հետևի։ Այդ մարկը հեչ իմ դուռը չի գալիս, որովհետև ոնց ջոգում եմ, դու ես իրա դուռը գալիս։ Իսկ դու էլ քո հերթին ընենց ես անում, որ իրա դուռը գաս։ Այ դրա համար դու իմ դուռը չես գալիս։ Ոնց ես քո դուռը չեմ գալիս։ Եթե դուռը չեմ գալիս, ուրեմն վերջ մեր մեջ։ Հələ մի րոպե էլ սպասի։ Ոնց էի գրել։ Հələ արստե։ Պպզի։ Դու, դու բեշ, դու բայ, դու ռակ, դու դուք, դու էլ քո հերթին։ Հա, հա, դու էլ քո հերթին նենց ես անում, որ իրա դուռը գաս, ու այ դա իմ դուռը չի գալիս, այ դա, գնա։ Էս խոսակցությունն իմ դուռն էլ չի գալիս։ Կարող է թողնեք շարունակեն գործը։ Հələ հազար պատմություն ունեմ պատմելու։ Ստեսություն։ Ասեցի դուրս չի գալիս, հիշեցի։ Oh, PUBG. Գոռ։ Հա, Վարդանյան ջան։ Այս դառը հումորներից հետո համով պաղպաղ ուտելը լավ է։ Չակ նորից, ստենդափերից ինչ կարը չի եկել։ Եկել էր, հետ ուղարկեցինք։ Նախ, մուտքը զույգերով է, ինքը կենտերով էր եկել։ Երկրորդ, ուզում էր էդ իրա տափակ հումորները դռան արանքից սղղցներ, չթողեցինք։ Հետ ուղարկեցինք գնաց, չթողեցինք ներս մտնի։ Ոնց, ստենդափերին ներս չեք թողել։ Գոռես ինչ ես արել, գոռես ինչ ես արել, գոռես ինչ ես արել, գոռես ինչ ես արել, գոռես ինչ ես արել։ Կներեք, էլի։ Մի վայրկյան, հա, կմոտենամ։ Հա մեկ էլ ոնց հասկանում եմ ստենդափը ուշ ա սկսելու։ Կարող ա քյաբաբ ունենաք։ Այո, PUBG-ում ամեն ինչ հնարավոր է։ Բայց մենյում չկար։ Լսի, մենյույում գրած չի, հեռախոսի մեջ կա, Instagram-ի մեջ կա։ Խնդրեմ, այստեղից կարող եք պատվիրել, արագ կառաքեն։ Բազմություն, իմ որ ընտանիքով գնում ես հեռու տեղ հանգստանալու, ասենք Վրաստան։ Մեկ է սուար տեսան գալիս ասում են, որ ինքնաթիռի մեջ ռում կա։ Մարդիկ ինչի մեջ են ընկնում, բայց քտալով չի։ Փորձանք։ Ապրես, փորձանքի մեջ ենք։ Ենք որ Վարդանյան ենք, ստենդափերի ներս չեն թողել, արել են գնացել է։ Հիմա ինչ պետք է անենք։ Երբ եք սկսում։ Շատ ենք սպասելու։ Դե սկսեք։ Ինչքան կարելի է սպասել։ Եղբերդ, անդ ինչ է։ Օտու բանջո։ Ատեն խնդալու եմ։ Ուզում ես Ալայի դուրը գաս։ Ալայի սիրո հասնելու համար պատրաստ ես ամեն ինչի։ Սա միակ քո շանսն ա հասնես Ալայի սրտին։ Ի դեպ ասեմ, որ Ալան շատ է սիրում համարձակ տղամարդկանց։ Կարաս ստենդափ կարդաս։ Բայց ինչ ասել է ստենդափ, դրա հետ չունեմ ես ոչ մի կապ։ Արա, ելնում ես կենսագրությունդ կարդում ես, դառնում ես ստենդափ, հելի, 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 Ախմեդյան, հելի, հելի, դավայ, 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 առաջ, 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 ռիբակ, բանո, ագեդի, մեգեդի, բակո, ռիբակ, բանո, ագեդի, մեգեդի, բակո, հելի, մի բան, հելի։ Բարև ձեզ, ես Օտու բանջոն եմ։ Էս ինչ եք արել։ Ինչ անում ենք, քո համար ենք անում։ Ես չեմ տեսել մանկություն և չեմ տեսել բարություն։ Իմ մասին գրել են թերթերում, որովհետև ծնվել եմ ես հացի հերթերում։ Հայրս եկավ խոպանից, ծեծեց մորս նա խանդից։ 3 տարի բացակայել էր Երևանից, արդյունքում ես ծնվել էի հարևանից։ Marimba rhythm start to play. Dance with me, make me sway. Like a lazy ocean hugs the shore. Hold me close, swim more. Like a flower bending in the breeze. Bend with me, sway with ease. When we dance, you have a way with me. Sway with me, dance with me. Ատա մարդ ջան, ինչ ա եղել։ Ալեք, ես թեմայից դուրս եմ գալիս։ Ո՞ր թեմայից։ Ագնեսի հետ ամուսնանալու մտքից։ Ես սիրահարվել եմ Անուշիկին։ Գժվել ես, ինչ Անուշիկ։ Հələ բայց մա Ջոնին ինչ է պատասխան տալու։ Ջոնն ա։ Oh, PUBG.